Լավ, սկսենք մեր այսօրվա քարոզախոսության, նոր մի բան չեմ ասելու, ինչ որ մենք սկսել ենք ասել, նույնը շարունակում ենք. Գիտեք, մեր նյութը Քրիստոսի երկրորդ գալստյան նյութն է, բայց նրա հետ միասին շատ բաներ էլ խոսեցինք, որպեսզի այդ նյութը ամբողջացնենք. Մենք անցյալ անգամ ես խոսեցի Հարության գարքի մասին, հիշում եք, չէ՞, Հարության գարքի մասին, այդտեղ աստարի վրա ցույց տվինք, ինչու՞ համար ցույց տվինք դա Հարության գարքի մասին, որտեղ մեր ամբողջ նպատակը ինչ է, այն մարդկանց, որոնք իրենք այն գաղափար ունեն, որ իբր թե եկեղեցի մի մասը պիտի հափշտակվի, մի մասը պիտի մնա երկրի վրա, մի մասը երկինք պիտի գնա, մի մասը նեղության շրջանի մեջով պիտի անցնի, կամ մինչև գեսը պիտի գնա, եւ այլն, շատ այսպիսի գաղափարներ ունեցողներ կան, իմ ամբողջ նպատակս այն էր, որ ես ցույց տամ, որ բոլոր հավատացյալները, վերեստին ծնած բոլոր հավատացյալները, պիտի հափշտակվեն, կդոր-կդոր չկա, բոլորը միասին, և նեղության շրջանից առաջ, նեղության շրջանը, որը մեզ հայտնվում է հայտնության գրքի մեջ. Ուրեմն մենք տեսանք Հարության գարքի մեջ ինչ եղավ, առաջին բդուղը Քրիստոս, ետքը Քրիստոսինները, այդ Քրիստոսինները ասածը առաջին Հարության բոլոր մասնակցողներն են, ետքը Քրիստոսինները իր գալու ադենը, ամբողջ եկեղեցին, որպես Քրիստոսի մեկ մարմինը չի բաժանվի իրարից, բոլորը, մենք ամենս պիտի չնընջենք, ասեց առաքյալը, բայց ամենս պիտի փոխվենք, աչքոցել բանարու մեջ, ամենս, բոլոր հավատացյալները, դգար կամ զորավոր, բոլորը, նրանք, որ ներգայանում են որպես Քրիստոսի մարմինը, և մենք վերցրինք հայտնության գիրքը, գիտեք, այս պատկերը մեզ ներկայացնում է հայտնության գիրքը, որտեղ նեղության շրջանը հայտնվում է հայտնության գրքի մեջը։ Հայտնության գիրքն էլ մենք վերցրինք, որպես նյութ, ոչ թե նպատակ ունենալով, որ մենք հայտնության գիրքը բացատրենք ձեզի, դա շատ երկար կլինի, բայց պարզապես հայտնության գիրքը նյութ արինք, վերցրինք նրա համար, որ մենք ցույց տանք, որ եկեղեցին պիտի չանցնի նեղության շրջանը, որ եկեղեցին ամենևին կապ չունի նեղության շրջանի հետ, դրանք առանձին բաներ են, տարբեր շրջաններ են դրանք, այ հավատացյալները շփոթում են նրա համար, որ նրանք դարաշրջանները չգիտեն, և այդ դարաշրջանների մեջ Աստծո վարվելակերպն էլ տարբեր ձևի է. Եդեմական շրջանը գա, խղճի շրջանը գա, հետ ջրեղեղյան շրջանը գա, բաբելական շրջանը գա, նահապետական շրջան գա, օրենքի շրջան գա, շնորհքի շրջան գա, նեղության շրջան գա, սրանք չես կարող նույնացնել, սրանք տարբեր շրջաններ են, Աստված տարբեր ծրագիրներ ունի այդ շրջանների մեջը, շնորհքի շրջանը չես կարող մտցնել նեղության շրջանի մեջ, խառնել այնտեղ և դանել հավատացյալներին եկեղեցիի մի մասը նեղության շրջանը, չի լինի, չի ստացվի։ Այս ուզում եմ, որ մենք սրանք լավ հասկանանք, որպեսի մեր մտքի մեջ շփոթություն չմնա, մենք այս բաների վերաբերյալ հաստատուն հավատք ունենանք։ Այանցյալ անգամ ձեզի ասեցի ես, հայտնության գիրքը, սա ամբողջությամբ հայտնության գիրքն է ներկայացնում։ Հայտնության գիրքը պետք է որ մասերի բաժանել, որտեղ դրա տարբեր բաներ են, այնտեղ որ հայտնվում է։ Եկեղեցիի շրջանը գա այստեղ, մինչև այստեղ, դրա մասին խոսեցի ես, բայց նորից հիշեցնում եմ,
Եկեղեցիի շրջանը առաջի գլխի մեջ դերը հայտնվեց, երկրորդ և երրորդ գլուխների մեջ եկեղեցիի շրջանի մասին բացադրվեց, յոթ եկեղեցիները, յոթ աշտանակները խորհրդանշում են յոթ եկեղեցիները. Այս եկեղեցիները խորհրդանշական են, նրանք ցույց են տալիս ամբողջ եկեղեցիի այդ շրջանը, նրանց աբական, նրանց բնութագիրը ինչպիսին լինելը. Եկեղեցիի շրջանը ավարտվում է երրորդ գլխի մեջը, այսինքն վերջի շրջանը եկեղեցի Լավոդիկեի շրջանն է, որը գաղջ շրջան է, և մենք հիմա այդ շրջանի մեջ ենք ապրում, և քանի որ 8-րդ եկեղեցին չկա, ուրեմն մենք վերջի շրջանի մեջ ենք։ Եվ որ եկեղեցին ավարտվի, շրջանը վերջանա, հափշտակությունը պիտի լինի, Լավոդիկեի շրջանով շնորհքի շրջանը վերջանում է, շնորհքի շրջանը չես կարող բերել նեղության շրջանի մեջ մտցնել, չի լինի, չի ստացվի, սխալ կլինի, Աստծո ծրագիրը կխախտվի։ Ճշմարտության խոսքը մենք ճիշտ բացատրած հասկացած չենք լինի։ Երբ շնորհքի շրջանը ավարտվի, եկեղեցին հափշտակվի, այստեղ գրված է, նեղության շրջանը պիտի սկսվի, որը 7 տարի է, այս շրջանը գապ չունի շնորհքի շրջանի հետ, դա հրեական շրջան է, Դանիելի մարգարեության 70 շաբաթների վերջի 7 տարին է, որը ընդհատվել էր Քրիստոսի խաչելությամբ, բայց երբ շնորհքի շրջանը ավարտվեց, վերջի այցելությունը սկսավ Աստված հրեա ժողովրդին, նեղության շրջանը պիտի սկսվի, որտեղ դերը ասեց, մեծ նեղություն պիտի գա այս ժողովրդի վրա։ Եվ Դանիել մարգարեն էլ ասեց, ու մեծ նեղություն պիտի լա։ Երեմյան գրեց 30-րդ գլխի մեջ, «Վայ, այն օրը մեծ օր է, և դա Հագոպի օրը պիտի լինի»։ Հագոպի ասածը Իսրայելն է ներկայացնում։ Դա Հագոպի մեծ նեղության շրջանն է 7 տարին։ Այս 7 տարվա մեջ Աստված դատաստան պիտի տեսնի հրեա ժողովրդին։ Շատերը պիտի գործանվեն ների ձեռքով, նրա բանակի միջոցով։ Եվ Աստված թույլ պիտի տա, քանի որ նրանք ճշմարտության սերը չընդունեցին, որ փրկվեն։ Ամենավերջում Հիսուս պիտի գա նեղության շրջանի ավարտին, երկնքից պիտի գա ազատագրելու նրանք, որ իրեն են հավատում։ Եվ Դանիել մարգարեն գրեց, շատերը, որ հողի մեջ քնածած են, պիտի արթնան։ Եվ քու ժողովուրդդ, հրեշտակը ասում է Դանիելին, քու ժողովուրդդ պիտի ազատվի, այսինքն անոնք, որ գրքի մեջ գրված են։ Քրիստոսասեր հրյաները, որոնք նեղության շրջանին ավելի պիտի ապաշխարեն, սրանք պիտի փրկվեն Քրիստոսի վերադարձով։ Եվ որ Եգիպտոսի մեջ էին, աղաղակեցին, և Եհովա Աստվածը Մովսեսը ուղարկեց, այս անգամ պիտի աղաղակեն ոչ թե Եգիպտոսի փարավոնի հալածանքներից ազատվելու, ների հալածանքներից ազատվելու համար, և այս անգամ էլ Հիսուս պիտի գա վերևից, որպեսզի նրանց ազատագրի։ Ուրեմն սրանց երկրի վրա եղած ժամանակ նեղության շրջանին եկեղեցին վերևն է արդեն։ Քրիստոս հայտնվում է առաջի գալուստով Արավոտյան Աստղը, ու երկրորդ անգամ, երբ որ գա հայտնվի ինքը, դա հայտնությունն է եկեղեցի հետ միասին, դա պիտի լինի արդարության արեգակը։ Ուրեմն այս բաներն եմ ուզում ասել, որպեսի ցույց տամ, որ եկեղեցին չի կարող նեղության շրջանը մտնել, անհնարին է դա, սխալ է, և Աստծո խոսքը այդ է մեզ սովորեցնում։ Երրորդ բաժինը, որ գա, դա Քրիստոսի երկրավոր հազարամյա թագավորությունն է, և որ երկրի վրա գա, ների բանակը պիտի խորդակվի, այդ դեսնում եք այստեղ
Այս պատկերը, տեսեք, այստեղ ավելի սպիտակ է, չէ՞։ Կեսից սկսեց ավելի թունդ լինել, ավելի դարկ լինել, եւ ամենավերջում սևացավ ամբողջությամբ, չէ՞։ Ուրեմն դա ինչ է նշանակում, որ գնալով ավելի վատացավ, նեղության շրջանը ավելի սաստկացավ, եւ այստեղ Քրիստոսի գալով ների բանակը գործանվեց, Արմագեդոնի պատերազմը վերջացավ, դերը հաղթանակ արեց եւ եկավ երկրի վրա, հովսապատի հովիտը բարած աթորը պիտտնի, որպեսի ազգերին դադի։ Եվ Հովել մարգարեն ասում է, ազգերը կհավաքվեն, վճրո հովիտը, ինչ պիտի վճրի դերը, ինքը պիտի վճրի, թե որ ազգերը մտնեն իր հազարամյա թագավորությունը վայրելու համար։ Ոմանք պիտի գործանվեն, ոմանց էլ թույլ պիտի դա, Gentile Nation է գրված, ազգերը պիտի մտնեն հազարամյան վայրելու, բայց եկեղեցին իհարկե տարբեր է, մենք չպետք է շփոթենք։ Պիտի գա, ուրեմն դադաստան պիտի անի, այծերը մի կողմ, ոչխարները մի կողմ, դա վերջի դադաստանը չի, փարած աթորի դադաստանն է, վերջի դադաստանը այստեղ է, 1000 տարի հետո։ Գելնեն գդատվեն զծումփով առած կրակի լիճը, եւ ասված երկիրը գրագով պիտի այրի, ամեն բան նոր պիտի անի, ել վայրս պիտի չլնի երկրի վրա, որից հետո նոր երկինք, նոր երկիր, սա դարերի դարն է, այստեղ ամենևին մեղք պիտի չմտնի այլևս, եւ այն որ աթորի վրա նստած էր, ասեց ամեն բան նոր գնեմ։ Ուրեմն սրանք տարբեր շրջաններ են, եւ չես կարող իրար հետ խառնել, պետք է լավ հստակ իմանանք մենք այդ բանը։ Հիմա, որի մասին մենք ուզում ենք այսօր որոշ չափով խոսել, առաջին գլուխը հայտնության, Հիսուս հայտնվեց, տեսանք ոսկե աշտանակների մեջտեղ և ձերքի մեջ 7 աստղեր, որոնք այս եկեղեցիների հրեշտակներն էին, հրեշտակ ասելով հոգեղեն էակներ չեն, այլ այդ եկեղեցիի բաշտոնյաներն են հրեշտակները, բաշտոնյաներ։ Դրա համար Հիսուս ասում է, որ եթե խելքի չգա շաբաշխարես, շուտով քու վրա կգամ, քու աշտանակդ, որ եկեղեցին է, դեղից պիտի շարժեմ։ Ուրեմն աշտանակի վրա ծառայողը մարդ է ինքը, հովիվ է, քարոզիչ է, ավետարանիչ է, վարտապետ է, եպիսկոպոս է, չգիտեմ ինչ է։ Ուրեմն առաջին գլխի մեջ այդ հայտնվեց, երկրորդ և երրորդ գլուխը տեսանք ամբողջ եկեղեցիի պատմությունն է։ Այստեղ վերջացավ եկեղեցիի պատմությունը, նա հափշտակվեց։ Հափշտակության և նեղության շրջանի միջև մենք ունենք երկու գլուխներ, մեկը, որ այսօր գարտած եղբայրը, 4-րդ գլուխը, մեկը 5-րդ գլուխը։ Ուրեմն 4-րդ և 5-րդ գլուխները նախնական տվյալներ են այնտեղ, բացումն է գարձես, որպեսի սկսի նեղության շրջանը, որը պիտի սկսի կնիկների բացվելովը, 7 կնիկներ։ Եվ եկեղեցին կապ չունի այնտեղ ամենևին։ Հիմա եղբայրը, որ գարտաց, այնտեղից որոշ բաներ ես խոսեմ, որոնք շատ կարևոր են այդ մասին խոսել, այդ բաների մասին խոսել, հետո մենք այդպես կգնանք նեղության շրջանը, ասում եմ էլի, ոչ թե նպատակ ունենալով, որ մենք խորաբես ուսումնասիրենք դա, այլ պարզապես համարոտ վրայից անցնել, ցույց տալու համար, ապացուցելու համար, որ եկեղեցին ամենևին կապ չունի նեղության շրջանի հետ։ Եվ այդպես կարծողները, նրանցից շատերն էլ անվանի մարդիկ են, չեմ ասում, որ նրանք ամեն ինչը սխալ գիտեն, նրանք շատ ճիշտ բաներ էլ գիտեն, բայց այդ բանի մեջ սխալվում են իրենք։
Ուրեմն 4-րդ գլխի եւ 9-րդ գլխի մասին մենք 5-րդ գլխի մասին մի խոսենք 4-րդ գլուխը եւ 5-րդ գլուխը բարձեղավ, չէ՞։ 1, 2, 3 գլուխները այստեղ էլ եկեղեցին վերջացավ, չկա։ Հիմա 4 եւ 5 գլուխները այստեղ են։ Չորրորդ գլխի սկիզբը, որտեղ որ եղբայրը գարտած, գրված է, այս բաներեն յետքը, որ բաներից յետքը, երբեմն այդպիսի բաներին էլ ուշադրություն պետք է դարձնենք, այս բաներից հետո, այս բաներից յետքը, որ բաներից, այսինքն նախորդ գլուխների մեջ ինչ որ գրվել էր, այդ գրվածներից հետո, դա նշանակում է, որ այստեղ ինչ որ գրվեց, ինչ որ խոսվեց, սրանից հետո։ Այնտեղ գրված բաները սրանից հետո են եւ սրան են պատկանում։ Այսինքն սկիզբը, նեղության շրջանի սկիզբը։ Այս բաներեն յետքը։ Այս բաներեն յետքը Դավիթի եկեղեցից հետո։ Ահա երկինքի մեջ բացված դուռը գար։ Երկինքի մեջ բացված դուռը տեսավ Հովհաննես առաքյալը։ Հետաքրքիր է, չէ՞, երկինքի մեջ բացված դուռը։ Ինչ հետաքրքիր կլինի այդ դուռը։ Եթե մենք կայենք ժամանակ ունենանք, բացադրենք դրա գեղեցկությունը, դրա շքեղությունը, դրա լուսավորությունը։ Հիմա երբեմն լավ դուները մենք տեսնում ենք, լավ էլ դռներ ունեն իրենք, սիրում են լավ դռներ դնել, բա աստո դուրը ինչքան գեղեցիկ կլինի։ Եվ մանավանդ որ այդ դուրը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսը։ Եվ ինքը սկանչելի է։ Դայ մի քանի բաներ այդ դուրի մասին խոսենք։ Դուրը գար։ Ինչպես էր այդ դուրը։ Փագեր, այդ դուրը փագեր։ Չէ, բաց դուրը գար, բաց դուրը։ Այդ դուրը փագեր մի ժամանակ։ Ծննդոցից մինչև Քրիստոսի խաչելությունը, այդ դուրը փագեր։ Մեկը այդ դռնից չէր կարող ներս մտնել, մեկը չէր կարող Աստծո մոտ գնալ, փագեր այդ դուրը, մինչև Քրիստոսի խաչելությունը։ Քրիստոսի խաչելությամբ այդ դուրը բացվեց։ Ահա երկինքի մեջ բաց դուրը տեսա։ Եվ այդ դուրը Քրիստոսն է։ Եվ մենք կարդում ենք Հովաննու ավետարանի 10-րդ գլխի մեջ, որտեղ որ խոսեց ինքը առաջի համարը ճշմարիտ կսեմ ձեզի, այն որ դռնեն չմտներ ոչխարներու բակը, ուրիշ տեղ գել է, անիկա գող ու ավազակ է։ Այն որ դռնեն չի մտներ ոչխարների բակը, հապա ուրիշ տեղ է գել է։ Այս գել է բառը մի քիչ լավ չի, որտեղ բնագիր է սրա, գել է և գմտն է, երկու նշանակություն ունի։ Այդ մեկ բառը թե մտնելու, թե ելնելու նշանակություն ունի։ Կարող էին գրել, այն որ դեռնեն չմտնե, ուրիշտեղ է գմտնե։ Գմտնե կամ գելլե։ Անգլերենի մեջ գրված է, որ գմագլցե։ Ուրեմն, այն որ դեռնեն չի մտնում, որ Քրիստոսն է, ինչ է անում, բադից մագլցում է, ուրիշ տեղից է մտնում, ուրիշ տեղից է ուզում գնալ, այն որ նեղ դեռնի չի մտնում, լայն դեռնով է գնում։ Քրիստոնեությունը չես կարող քեզի հարմարացնել, դու պիտի հարմարվես, հարմարովի քրիստոնեություն չկա, քու ուզելով, եկեղեցի գնալով, մոմ վարելով, բարեգործություն անելով, Աստված պաշտության գերբարանքը առնելով, չի լինի, չի ստացվի։ Դու նեղ դեռնից պետք է մտնես։ Հիսուս ասեց, ջանք արեք նեղ դեռնից մտնել։ Այդ նեղ դուրը
նեղված է։ Դժվար է փրկվելը։ Ոչ։ Ամենահեշտ բանն է փրկվելը, գավադաս կփրկվես։ Բայց այդ դուրը մտողները պետք է որ խոնարհվեն իրենք։ Իրենք պետք է ընդունեն, որ մեղավոր են իրենք։ Գորոս, սբարդ, ես ասեր, մարդկանց համար չի այդ դուրը։ Խոնարհների համար է։ Պիտի խոնարհվես, պիտի ցածրանաս։ Ամոթանք պիտի ընդունես որպես Քրիստոսի որդի։ Բայց դեպի կյանք է դանում։ Չի կարելի հարմարացնել, նեղ լայն դռնից մտնել և գիրակի օրերի կամ դարին մեկ անգամ եկեղեցի գնացողի գերբարանքը առնես վրատ, չի ստացվի։ Եվ Իսուսը ասավ. Ես եմ ոչխարների դուրը, ամեն անոնք, որ ինձ մեր առաջ եկան, գող ու ավազակ էին, բայց անոնք չլսեցին ոչխարները։ Ես եմ դուրը, եթե մեկը ինձ մեր ներս մտնե, պիտի փրկվի։ Տեսնում եք։ Եվ այդ դուրը այն դուրն է, որ երկնքի մեջ տեսավ։ Դրա համար Արաքյալը ասում է. Ուստի իմ սիրելի եղբայրներս, համարձակություն ունենալով Սուրբ տեղը մտնել, այդ դռնից ներս մտնել, Հիսուսի արյունովը, այն նոր ու գենթանի ճամփով, որ բացավ մեզի, վարակույրի մեջ են, այդ դուրի մեջ են, Հիսուսի խաչելությունով սրպարանի վարակույրը բադրվեց, որտև այդ վարակույրը խորհրդանշում էր Հիսուսի մարմինը։ Երբ մարմինը զոհվեց խաչի վրա, վարակույրը բադրվեց, Աստված և մարդ հաշտություն եղավ, դուրը բացվեց։ Այդ դուրը իհարկե միշտ պիտի բաց չմնա, այդ դուրը մի օր պիտի փակվի։ Եվ դուրը փակվելու մենք այդ օրինակը տեսնում ենք որտեղ։ Հիմար գույսերից, իմաստուն և հիմար գույսերի օրինակ որ գար, նրանք գույսի գերբարանք ունեին, ամեն ինչով, լապտեր ունեին և այլն, բայց յուղ չկար մեջը, որ էր Սուրբ Հոգին։ Մինչ նրանք գնացի յուղ գնելու, եթե կարող էին գնել, ուշ ժամանակ։ Փեսան եկավ, պատրաստ եղողները արավ և հարսնիկը մտավ, և դուրը փակվեց։ Հետո նրանք եկան, ասին, դեր բաց մեզի, ասեց, ձեզ չեմ ճանաչնար, բուրգե եք դուք։ Ուրեմն դուրը պիտի փակվի մի օր, դուրը բաց է հիմա։ Հիմա հաշտություն կա։ Հիսուս ասում է, եկեք ինձ բոլոր հոգնած և բեռնավորվածներ, եթե այսօր այս հրավերը մենք մերժենք, միգուցե այլևս հնարավորություն չունենանք մենք, դուրը կփակվի։ Երբ Ադամ և Եվա մեղք գործեցին, աննազանք եղան Աստծուն, Աստված եթե մի բարդեզից դրախտից դուրս վրընդեց, և ամեն գողմը բահող բոցեղեն սուրը դրավ և քերովպեները դրավ, որ չլիտ է Ադամը և Եվան կենաց ծարից էլ ուդեն ու հավիգյան ապրեն։ Աստված չի ուզում մեղավոր մարդը հավիգյան ապրի և մեղքը շարունակվի դիեզերքի մեջը։ Աստված պիտի դա կենաց ծարը, որպեսի մարդը ուդի, միայն թե մեղքի հարցը պետք է որ լուծվի։ Եվ մենք տեսանք ծննդոց առաջի գլխի մեջ, Ադամը վրընդվեց դուրս և դուրը փակվեց երկնային դրախտի։ Եվ երբ բացվեց, այն մենք կարդում ենք հայտության գրքի ամենավերջի գլխի մեջ վերջի համարները։ Ամենավերջի գլխի 13 համարը այսպես է գրված. Ես եմ ալֆա և օմեգա, առաջինը և վերջինը, սկիզբը և վաղչանը։ Երանելի են անոնք, որ անոր պատվիրանքները կգադարեն, որպեսի իշխանություն ունենան գենաթսարի վրա, որ երկինքն է, որ Հիսուսն է, և դռներեն ներս քաղաքը մտնեն։
Դեր ներս ներս քաղաքը վերի Երուսաղեմը մտնեն։ Գենած ցարը այնտեղ է, Քրիստոս այնտեղ է։ Երբ որ ասում ենք նրանք, որ Աստծո պատվիրանքները բայեն, արժանի լինեն այդ գենած ցարին եւ այլն, դերներից մտնել, մեր միտքը ամիջապես Աստծո դասնաբանյա օրենքներին է գնում։ Աստծո պատվիրանքները դասնաբանյա, բայց Աստված հազարավոր պատվիրներ ունի, հազարավոր։ Եվ հրյաները չգրցան դագիս դուրս գալ։ Ո՞վ կարող է դուրս գալ այդ կամ պատվիրանքները բայել։ Բայց ինչ է Աստծո պատվերը, շատ հեշտ է, մեկ բան միայն, ավելի բան չէ։ Եվ Աստված վերևից ասեց. Դա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, նրան մտի գարեք։ Աստծո պատվերը դա է։ Աստված ասում է, նրան մտի գարա, որպեսզի դու կարողանաս դեռնից ներս մտնես։ Դու մի աշխատի ես անել, այն անել, այդպես բաներով դու չես կարող երկինք գնա, երբեք։ Երկինքի դուրը միշտ էլ փակ է քեզ համար։ Ուրեմն երկինքի դուրը բաց է, հրավերը գա, ամեն բան հեշտ է, այսօր փրկության ժամանակ է, եթե այսօր մերժես դու երբ պիտի փրկվես։ Ու երբ որ ժամանակը անցնի, ու աչքերդ բացես, քեզի դժողքի մեջ գտնես, մի զարմացի, մի ասա, թե ես ոնց եղավ, բա, քեզ ասում էին, չէ, արամարում էիր։ Ուրեմն խելացի եղի, քու հավիտենական կյանքդ հիմիկվանից դու պատրաստի։ Դուրի մասին շատ հետաքրքիր մի բան էլ գա, էդ էլ եմ ուզում ասել ձեզի, կարծեմ թե ուրիշ անգամ էլ ասել էի դրա մասին։ Մենք դա գտնում ենք ծննդոց գրքի մեջը, ծննդոց 28-րդ գլուխը։ Պատմությունը, որի մասին որ խոսում եմ, Հագոբ Նահաբեդն է։ Երբ որ ինքը իր հորը դոնից հելավ, որ Ասորեստան գնա Իսահակի պատվերով, որ այդտեղ իր ընտանիքի մեջից, որից որ Ռեբեկան էր բերե Եղիազարը, իր հորը ընտանիքի մեջից, այդտեղից գին բերի իր համար։ Ու գիտեք այդ ժամանակները, քանի հազար տարի անցավ, 4000 տարի, 4000 տարի առաջ, երկրի վրա այնքան խդություն չկար, բնակչություն այնքան տարածված չէր, երբ մարդիկ ստիպված էին երկար ճամփորդություններ անել, ոչ քաղաք կար, ոչ գյուղ կար, ոչ մարդ մարդասանք չկար, եւ եկավ հասա մի տեղ, երևի հոգնեց, ձիով էր գալիս, ջորիով էր գալիս, չգիտեմ, հոգնեց մի տեղ, իր ուգունը մութը գողեց, եւ այդտեղ եղած քարերից մեկը առավ, գլխի տակ դրավ ու քնեց մարդը, եւ քնեց։ Տեսնենք ինչ եղավ։ Ու երազմը տեսավ, եւ ահա սանդուղքը երկրի վրա դրված էր, որի գլուխը երկինք կհասներ։ Եվ ահա Աստծո հրեշտակները անգե գելլեին ու գիչնեին, այս սանդուղքի ծայրը երկինքներ, հրեշտակները այս սանդուղքի վրա հելում-հելում իջնում էին։ Եվ ահա դերը գայնեցավ անոր վրա ու ասավ. Ես եմ Եհովա, քու հորդ Աբրահամի Աստվածը ու Իսահակի Աստվածը։ Այդ երկիրը, որի վրա դու կբարգես, քեզի ու քո սերունդիդ պիտի դամ։ Եվ քո սերունդդ երկրի ավազին չափ շատ պիտի ելա, եւ դեպի արևելք, արևմուտք եւ արևելք, դեպի հյուսիս եւ հարավ պիտի դարածվես։ Ու երկրի վրա բոլոր ազգերը քեզմով ու քո սերունդով պիտի օրտնվին։ Եվ ահա ես քեզի հետ եմ, ու ամեն ուր, որ երթաս, քեզ պիտի պահեմ, ու քեզ այս երկիրը պիտի դարձնեմ, քանզի մինչև որ իմ քեզի զրուցածս չնեմ, քեզ պիտի չթողում։ Նույն խոսքերը քեզ համար էլ են, մի բան էլ ավելի։ Մինչև քեզի համար որոշված բաները չանի, պիտի չթողնի։ Եվ Հագոբ արտնցավ իր քունեն ու ասավ.
իրացնե դերը այստեղ է եղել ու ես չգիտա։ Եվ վախծավ, ուսավ, ինչ ահավոր է այստեղը։ Այս ուրիշ բան չէ, բայց միայն Աստծո դունը ու այս է երկինքի դուրը։ Ինչ միամիտ են եղել, չէ՞, թավակյալի որ ասում են, միամիտ մարդիկ են եղել, ու դենց մաքուր միամիտ էլ հավատացել են։ Վա, այս ինչ խորհրդավոր է, ուրեմն Աստծո դունն է այստեղ։ Դուք կասեք այդպեսի բան հիմա, չէ, որտեղ զարգացած մի դարի մեջ է գաբրում, լուսավորված է ամեն ինչով։ Աստծո դունը և այս է երկինքի դուրը։ Բայց գնացեք բոլոր աշխարհը դարձեք, այդպիսի մի սանդուղ կարող եք գտնել, որ նրա վրա է վելնեք երկինք, մտնեք ներս, դեռնից ներս մտնեք, այս է երկինքի դուրը, չկա այդպիսի դեղ։ Այդ դուրը մի ժամանակ երկրի վրա էր, և հրյաները գործերին այդ հնարավորությունը։ Տեսեք Տեր Հիսուս Քրիստոս ինչ է ասում, երբ որ Հովաննու Ավետարանի առաջի գլուխն է, երբ որ Նաթանայելը ասավ, 49 համար առաջի գլխի Հովաննու, Նաթանայելը ասավ, անո, Ռաբբի, դու ես Աստծո որդին, դու ես Իսրայելի թագավորը։ Հիսուս պատասխան տվավ և ասավ անոր, ասոր համար որ քեզի ասի, թե քեզ թզենիին դակ տեսա գհավատաս, ասկի ավելի մեծ բաներ պիտի տեսնես, ու ասավ անոր, ճշմարիտ կսեմ քեզի, ասկե եթե պիտի տեսնեք երկինքը բացված և Աստծո հրեշտակները, որ գելեն ու գիչնեն, որտեղ Աստծո որդու վրա, մարդու որդու վրա։ Ուրեմն այդ աստիճանը, այդ դուրը, այդ դունը ներկայացնողը Քրիստոս ինքն էր։ Բայց ինչ կարող էին հասկանալ այդ ժամանակ։ Բայց հիմա մեզի հայտնվեց։ Փառք Աստծո, մենք արժանի եղանք այդպիսի բաները հասկանալու և հավատալու։ Ուրեմն երկինքը, երկիրը երկինքի հետ միացնող միակ կապը, սանդուղը Հիսուս Քրիստոս ինքն է։ Եվ այս է ասավ Աստծո դունը, այդ տեղի, այդ երկրի անունը լուզ էր առաջ, և Հակոբը անունը փոխեց, Բեթել դրավ, Բեթել, Բեթել նշանակում է Աստծո դունը, Բեթել, և Հիսուս Բեթլեհեմի մեջ ծնվեց, նշանակում է հացի դուն, և Հիսուս Բեթել եղավ, ինքը Բեթելն է, որտև աստվածության բոլոր լեցունությունը Հիսուսի մարմնի մեջ էր։ Եվ առաքյալը ասում է, չգիտեք, որ դուք տաճար եք Աստծո, և Աստծոյին ձեր մեջ է բնակվում։ Ուրեմն երկինքի դուրը Քրիստոս է, շատ պարզ է։ Լավ, դրան համար բավական խոսեցինք, անցնենք առաջ։ Թե, անցնենք առաջ, թե չանցնենք։ Եվ առաջին ձայնը, որ լսեցի, ասավ ասկե եդև ահա երկինքի մեջ բացված դուրմը գար, և առաջին ձայնը, որ լսեցի, փողի նման էր, որ ինձի հետ կխոսեր ու գսեր։ Եվ առաջին ձայնը, որ լսեցի, երբ լսեց առաջի ձայնը, այդ գարտում ենք առաջի գլխի մեջ, առաջի գլուխ դա համարը, այսպես է գրված։ Եվ գիրագի օրը հոգին իմ վրաս եկավ ու ետևես մեծ ձայն մը լսեցի, փողի ձայնի պես, որ գսեր, ինչ որ կտեսնես, գրքի մը մեջ գրե, ու գրգե յոթը եկեղեցիներուն, որոնք Եփեսոսի և այլն այդ եկեղեցիներուն։ Ուրեմն,
Եդևես ծայն մը լսեցի, ասում է, փողի ծայնի նման։ Կարծես թե մեկը փողը առնի եւ փողի մեջով խոսա։ Եվ ինչ էր ասում, ասում էր, որ ինչ որ տեսնում ես, մի գրքի մեջ գրի։ Եվ որ Բողոս Սարակյալը երրորդ երգին կապշտակվեց, դրախտը այդ դռնից ներս մտավ։ Հետո որ ետ եկավ ինքը, ասեց, այնպիսի բաներ լսեցի, էլ դեսան չի ասում, այնպիսի բաներ լսեցի, արժանի չի մարդում պատմել, ու չպատմեց։ Բայց Հովաննու Առաքյալին ասում է, ինչ որ տեսնում ես, գրի, գրի ար, որպեսի մենք կարտանք ու հասկանանք։ Ինչ որ լսեցի, փողի ձայնի պես էր, այդ լսածը ինչ էր ասում, 19 համարը, գրե ինչ որ կտեսնես, ձայն որ գա ու ձայն որ ետ կպիտի ելա։ Ձայն որ գա ու ձայն որ ետ կպիտի ելա, ինչը գար և ինչը պիտի ելա հետո, այս ձայն որ գար այստեղ, ձայն որ գար, եկեղեցիները գային Հովաննու Առաքյալի ժամանակ, ինքը Պատմոս կղզուի վրա էր, երկրի վրա էր, հետո վեր ելավ, ինչ որ գա ու ինչ որ ետ կպիտի ելա, դա նշանակում է, որ եկեղեցին հափշտակվելուց հետո ինչ որ պիտի լինի փոքր նեղության շրջանի մեջ, այդ բաների մասին է խոսում, տեսնում եք, հստակ զանազանում է, ինչ որ գա և ինչ որ պիտի լինի աբակային։ Եվ նույն ձայնը հիմա, ինչ որ ասեց, նույն ձայնը, ձայն մը լսեցի, որ փողի նման էր։ Ինչ խոսեց, ասեց, հոս ելիր ու ետքը, ասկի ետքը ըլլալու բաները քեզի ցուցունեմ։ Հոս ելիր, այդ ձայնը փողի մեջից խոսող ձայնի նման էր։ Հոս ելիր ու ասկի ետքը ըլլալու բաները եկեղեցին առնվելուց հետո, նեղության շրջանի բոլոր բաները։ Հոս ելիր նշանակում է, եկեղեցին հափշտակվում է երկինք։ Հոս ելիրը նշանակում է հափշտակության մարգարեական նախապատկերը։ Հովաննու Առաքյալը ագանատես եղավ դրան։ Մենք հափշտակության մասին ինչ ենք կարդում, որ Թեսաղոնիկեցի ստեղտի մեջ գրված էր, ուր ասում է, դերը երկինքից պիտի իջնի, երկինքից օդի շրջանը, երկինքից պիտի իջնի ազդարարության հրամանով, ազդարարություն, վերջին փողը, որ պիտի ենչվի, ազդարարությունով պիտի լինի, այդպես էր հինգ դագարանի ժամանակ, եվ որ ուզում է ինչվել անաբադի մեջ, ազդարարությունով էր լինում, իրենք ձայնից հասկանում էին, որ պիտի չվեն։ Դերը ազդարարության հրամանով ու հրեշտակապետի ձայնով, այդ հրեշտակապետի ձայնը Աստծո փողով պիտի հնչվի, Աստծո փողի ձայնով պիտի հնչվի հափշտակության ժամանակ։ Եվ ասում է, դարձա հետևիցս, որպեսի այդ ձայնը ես դիդեմ, նայեմ, որը փողի ձայնի նման էր, որը սավ, ինչ որ տեսնում ես գրե, և հիմա է լսավ, վեր ելիր հոս եգուր, երանի այն օրվան, այդ ձայնը մենք լսեինք, չէ, բոլորս էլ, վեր ելեք, Քրիստոս ասերած եղբայրակցություն, վեր ելեք, հոս եգեք,
Մարդիկ կան դիզավում են ես մաներին, բայց մենք մեր խելքի չենք թերցրել, մենք հավատում ենք այն Աստուն, որը գենտանի է Հավիդյանը Սավիդենից, եւ դա պիտի գադարվի, ուշտ է շուտ պիտի գադարվի։ Վեր ելեք, հոս եկեք, սա ուրեմն խորհրդանշում է հափշտակությունը, Հովաննու Առաքյալը հափշտակության նախապատկերին ինքը մասնակից դարձավ։ Մենք ուրիշտեղ հանդիպում ենք այսպիսի մի բան, այո, եթե մենք կարդանք 11-րդ գլուխը, 11-րդ գլուխը հայտնության, այնտեղ երկու վգաների մասին գա, չէ՞ գրված, 11-րդ գլուխը եւ 12 համարը։ Ուրեմն ինչ եղավ, Եղիան ու Մովսեսն էին եկել Նեղության շրջանին, Մովսես եւ Եղիան մյուս պատկերի վրա գա, հետո եթե արիտ ունենանք, ցույց կտամ։ Ուրեմն ների հետ պատերազմեցին եւ ները սպանեց նրանց։ Ես սպանեց, 3 օր նրանց դիակները մնացին Երուսաղեմի հրաբարագի մեջ։ 3 օր հետո իրենց տեշնամիները ուրախանում էին, որ սպանվեցին այդ մարդիկ։ 3 օր հետո ինչ եղավ, Աստուծո գենտանության հոգի մտավ անոնց մեջ, ու իրենց ոտքերում վրա գայնեցան, ու զանոնք տեսնողներում վրա մեծ վախ ընկավ, ու երկինքե մեծ ձայմը լսեցին, որ գսեր անոնց, վեր ելեք, հոս եկեք, եւ անոնք ամբով երկինք վերցան, ու անոնց թշնամիները զանոնք տեսան, եւ նույն ժամում մեծ երկրաշարժ եղավ, եւ այդ երկրաշարժից ինչ եղավ, 7000 հոգի մարդ մերավ։ Ուրեմն վեր ելեք, հոս եկեք, նույն ձայնն էր, ինչ որ Հովաննու Առաքյալին ասեց, եւ նույն ձայնը պիտի լինի, ինչ որ մեզի պիտի ասի, վեր ելեք, հոս եկեք, ասկե յետքը ըլլալու բաները ցուցունելու համար, այնինչը որ գա, բայց այնինչը որ դեր պիտի լինի։ Այս խոսքերը մեզի հստակ չեն ցույց տալիս, որ եկեղեցին ամի երբեք պիտի չմտնի Նեղության շրջանը, երբեք, շատ հստակ են այս խոսքերը։ Ուրեմն եկեղեցի շրջանը պիտի անցնի, եւ ինչ եղավ, Առաքյալը ասում է, Հովաննու Առաքյալը, եւ շուտ մը հոգին իմ վրաս եկավ, որտեղ ասավ, հոս ելիր ու ասկե յետքը ըլլալու բաները քեզի ցուցունեմ։ Ուրեմն ինքը այս Նեղության շրջանի բոլոր դեպքերը երկնքի մեջից տեսավ, վերևից տեսավ ինքը, եւ շուտ մը հոգին, Սուրբ Հոգին իմ վրաս եկավ, եւ ինչ տեսավ, եւ ահա աթորմը երկնքի մեջ, եւ շուտ մը հոգին իմ վրաս եկավ, Սուրբ Հոգին եկավ, հափշտակվեց երկինք, դեռնից ներս մտավ։ Եվ մեզ համար գրված է, որ Սուրբ Հոգին, որով դուք կնքվեցաք, մի դեռ մեծնեք, որ դուք կնքվեցաք փրկության օրվան համար։ Մենք փրկության օրվան համար Սուրբ Հոգիով կնքված ենք։ Սուրբ Հոգին է, որ մեզ երկինք պիտի դանի, եւ երկրի վրա է իմ ինքը, եւ ինքը պիտի մնա այնքան ժամանակ, մինչեւ որ եկեղեցին լրանա։ Եվ Առաքյալը գրում է, հիմա որ գարքիլ է, պիտի արքիլ է, մինչեւ ինքը մեջտեղեն վերնա։ Արքիլողը, որ Հակաքրիստոսի չի հայտնվում, Սուրբ Հոգին է արքիլողը։ Եվ որ ինքը մեջտեղեն վերնա, այսինքն եկեղեցին հափշտակի եւ դերոջը արչեր հանի, ինչպես որ Եղիազարը Ասորեստանից Ռեբեկան բերավ եւ Իսահակի արչեւը հանեց։ Հոգին պիտի անի վերև մեզի։ Նոր հետո է, որ Հակաքրիստոսը պիտի հայտնվի երկրի վրա
եւ նեղության շրջանը պիտի սկսի։ Ուրեմն դեսնում ենք, որ Սուրբ Հոգին մեր ներսիդին է եւ Բողոս Սարակյալը չի ասում մեզի, որ խնդրեք, որ վերևից Սուրբ Հոգի գա եւ այլն։ Սուրբ Հոգին դու ունես արդեն։ Դու ունես արդեն։ Ես անցյալ անգամ օրինակի համար խոսել էի, որ ինչ տարբերություն մեր Սուրբ Հոգին ունենալը կամ Սուրբ Հոգին մեզի ունենալը։ Տարբերությունները, որ փրկվելու համար մեկը Սուրբ Հոգին պետք է ունենա։ Եվ որպեսզի մեր ցանկերը փոխվեն, եւ մենք կարողանանք Աստծո համար զարայել, Սուրբ Հոգին պետք է որ մեզի ունենա։ Աստված մեզի նոր Սուրբ Հոգի պիտի չդա, Սուրբ Հոգի զորությունը պիտի չդա, Սուրբ Հոգին ամբողջ զորությունով մեր մեջն է։ Մնում է, որ Սուրբ Հոգին մեզի ամբողջությամբ ունենա, որպեսզի կարողանա ինքը կոնտրոլ անել մեզի։ Բայց գրված է, որ Սուրբ Հոգին մի դրտմեցնեք, Սուրբ Հոգին դրտմում է։ Մեր արած սխալների համար դրտմում է, մեր հոգևոր դքիդության համար դրտմում է ինքը։ Ինչպես որ մի ծնող իր երեխայի արարքների համար կդխրի։ Սիրում է նրան, բայց արածների համար չի անդրժում, դրտմում է ինքը։ Սուրբ Հոգին դրտմում է։ Սուրբ Հոգին, որ դրտմի, մեզ չի կարա գործադրի։ Մենք թեկետ հավատացյալ պիտի չմնանք։ Մենք պետք է հասկանանք, մեր մեջ գործողը Աստված է, կամենալը եւ անելը։ Ինքը ամենակարող Աստվածն է մեր մեջ։ Ինքը մեզ պիտի գործածի։ Մենք պետք է որ մի քիչ հոգևոր գիտելիք ունենանք եւ մի քիչ զգաստանանք։ Եթե մենք դրտմեցնենք իրեն, ինքը մեր մեջ չի գործի։ Այո, այդ մասին չեմ ուզում խոսել։ Հիմա վերջացնում ենք։ Ուրեմն, Հոգին իմ վրա եկավ եւ ահա ինչ եղավ, աթոռը երկինքի մեջ տեսավ։ Երկինքի մեջ աթոռը տեսավ։ Հիմա ուզում եք այդ աթոռը ցույց տամ ձեզի։ Հիմա աթոռը որ դնեն եղբայրները այդտեղից, մենք միգուցե կտեսնենք այստեղ որոշ գաղափար մու ունենալու համար։ Աթոռը դրված էր երկինքի մեջ ու աթոռի վրա մեկը նստեր էր։ Ուրեմն երեք երրորդ համարից մինչև 10 համարը, ինչ որ եղբայրը գարտած 4-րդ գլխի, այդ ամբողջ նկարագրությունը, որ գա, այս պատկերն է։ Դուք ծերդանը կարող եք 4-րդ գլուխը գարտալ։ Տնային աշխատանք 4-րդ գլուխը եւ 5-րդ գլուխը գարտում եք։ Եղավ, չմոռանաք։ Ուրեմն երկնային սրբարանն է սա, երկնային սրբարան։ Կանաչով ցույց տամ։ Ուրեմն երկնային սրբարանն է սա։ Երկնային սրբարան, այսպես։ Երկինքի մեջ աթոռը տեսավ։ Եվ աթոռի վրա մեկը նստած։ Եվ աթոռի 4 կողմը ձիաձան կար։ Եվ փայլակներ ու որոդումներ էր դուրս գալիս աթոռից։ Եվ աթոռի 4 կողմը 4 կենդանագերբ ստեղծվածները գային, կերովպեներ, որոնք տարբեր պատկեր ունեին։ Վեց-վեց թևեր ունեին, երկուսով ծածկվում էին, երկուսով թրջում էին եւ այլն, մանրամասնությունը չասենք։ Եվ աթոռի առջև գառնուկ մգար, գառնուկը։ Քրիստոս։ Ուրեմն այս սրբարանը երեք մասից է բաղկացած։ Առաջին մասը սա է՝ սրբություն սրբոցը։ Երկրորդ բաժինը սրբությունն է։ Երրորդ բաժինը քահանայից գավիթը։
Մարդու երյակ բնության մասին եւ փոր խոսել էինք, հիշում եք, խոսել էինք այդ մասին։ Մարդու երյակ բնությունը։ Ինչպես որ սրբարանը երեք մասից է բաղկացած, այնպես էլ մարդը հոգի, շունչ եւ մարմին է։ Որդեւ Աստված ասավ, մեր պատկերի եւ մեր նմանության մեզ մարդն ենք։ Եվ որ Մովսես գնաց Սինան լերը բարձրացավ, ասավ, նայել լերը ցուցուցած օրինագին մեզ շինես։ Լերը օրինակը տվավ, լերի օրինակը սա էր։ Սրբություն սրբոցը, սրբությունը եւ քահանայից գավիթը երեք մասից է բաղկացած։ Անաբադի մեջ վրանի տակ էր դա։ Հետո երբ որ եկան երկիրը, Սողոմոնը քարաշեն շինեց այդ բոլորը, եւ ուխտի դաբանակը դրվեց այստեղ, եւ ուխտի դաբանակի ետևից Աստված էր հայտնվում, եւ սրբություն սրբոցը մտած քահանայաբեդի հետ, որ դարի մեկ անգամ էր մտնում, այնտեղից թողություն էր տալիս ժողովուրդին։ Քահանայաբեդի միջոցով։ Ուրեմն երկրավոր սրբարանի մեջ այդտեղ սրբություն սրբոցը ուխտի դաբանակը գար, այս կենդանագերբերը ուխտի դաբանակի վրա եղած քերովբեների նմուշն են։ Ձիաձանը վարակույրի նմուշն է։ Եվ նմուշը, վարակույրը Քրիստոսն է խորհրդանշում։ Եվ դա մեր հայկական դրոշակի վրա է, Կարմիր գավիթ նարինջագույն։ Այստեղ սրբությունը մտնում էին քահանաները երկրավոր սրբարանի մեջ, քահանաներն էին մտնում, որտեղ որ այդ երեխայրի որան, որ այսպես երերցնում էր քահանան Աստծո առջև, այստեղ էր, սրբությունն էր, այստեղ էր, այստեղ էին մտնում։ Եվ քահանայից գավիթն էր, ամեն օրվա զոհերն էին անում այստեղ, ուրեմն այստեղ երկինքի մեջ պատկերվածը ճշմարիտն էր եւ դրա օրինագով շինվեց, մարդն էլ այդ օրինագով է շինված։ Ուրեմն տեսանք այստեղ Աստված կար, ձիաձանը կար, գարնուկը կար եւ այլն։ Եվ սրբության բաժինի մեջը 24 երեցները գային այստեղ նստած, որոնք 12-12 նահաբետներն են եւ նոր գդագարանի, եւ խունգի սեղանը գա ոսկից այստեղ շինված, որտեղ որ խունգ էին դնում եւ խնգարգում էին, որը խորտաբատկերն է ավադացյալների աղոտքի։ Եվ այստեղ 7 լապտերներ գային, ղամբարներ է գրված, լամբարներ, որ լեմպը ինքը, անգլերեն մեջ լեմպը գրված, գրագով բորբոքված, որոնք Աստծո 7 հոգիներն են։ Կարծում եք Աստված 7 հատ հոգի ունի։ Չէ, այդպես չի։ Նա 1 հոգի ունի, Սուրբ Հոգին է։ Բայց հոգին տարբեր բաներ ունի ինքը, ասենք, տարբեր զորություններ ունի Սուրբ Հոգին։ Այմենք եթե գարտանք, տանը գարտացեք, Եսայի 11-րդ գլուխը, որտեղ որ Հիսուսի համար է գրված, թե նրա վրա պիտի հանգչի դերոջ հոգին, իմաստության հոգին, ես փրկության հոգին եւ այլն։ 11-7 հատ գրված են այնտեղ։ Եվ եթե գարտակ 5-րդ գլուխը դանը, դուք կտեսնեք, որ այդ 7 ճրակները 7 հոգիներն են դերոջը։ Ուրեմն այդ է, եւ քահանայից գավիթն է, որտեղ որ ապակե ձով է գրված այստեղ, այստեղ սա այն ավազանն է, որտեղ որ 12 եզների վրա բղենձից շինված էր, որ այդ ավազանի մեջը բաշտամունքը անելուց առաջ քահանաները լվացվում էին այնտեղ, հետո մտնում են քահանայից գավիթը այստեղ։ Ուրեմն դա գոչվում է ձովը, ձով էր գոչվում։ Բայց մեր իմացած ոչ ձովն է, ոչ էլ օվկիանոսն է, ուղղակի ձով էր գոչվում դա։ Եվ այստեղ է զոհի սեղանն էր, զոհի սեղանն է, որտեղ որ զոհն էր կատարվում եւ արյունը առնում մտնում էին սրբարանը։ Սրա 4 կողմը մենք տեսնում ենք բյուրավոր հրեշտակներ այստեղ, բյուրոց, հազարած, եւ բարձրացնում էին եւ օրտնում էին Աստծո անունը եւ այլն, բաշտամունք էր գնում, եւ դրանից դուրս բոլոր ստեղծվածները
Թե երկինքը, թե երկրի վրա, թե ջրիդակ, թե ամեն ուրեք լսեցի, որ Աստուն փառք ու բադիվ եւ մեծություն էին տալիս։ Ուրեմն եւ փորմադավ ինչը դեսավ ինքը, եւ ահա աթորմը դեսա, այս աթորն էր։ Եվ այս բոլորի նկարագրությունը գա, դա նկարտացեք։ Ուրեմն այսօր էլ այսքանը, էլի շատ առաջ չգնացինք, մենք աշխատեցինք, որ մի քիչ ձանոթացնենք այդ բոլորի մասին։ Հետո դեր կամենալ, հաջորդ առիթով մենք կշարունակենք մեր քարոզությունը։ Դեր օրհնի բոլորդ էլ, ամեն։